Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած եւ 44-օր տևած պատերազմի ընթացքում թշնամու կողմից պատերազմական հանցագործությունների բազմաթիվ դեպքեր եղան, որոնք արձանագրվեցին ինչպես Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպանների, այնպես էլ միջազգային տարբեր կազմակերպությունների կողմից։ Դրանցից մեկը հոկտեմբերին քիմիական տարեր պարունակող զենքի կիրառումն էր։ Այդ օրերին մարդու իրավունքների պաշտպանը հայտարարեց, որ նախնական տվյալներով դա եղել է սպիտակ ֆոսֆոր։ Զանգվածային ոչնչացման բնույթի այս զինատեսակն ադրբեջանական զինվաճուժերի կողմից օգտագործվում է շրջակա միջաբայրի ու նաև քաղաքացիական բնակիչների դեմ։ Դրա կիրառությունը նման պայմաններում միջազգային իրավունքի ակնհայտ արգելքների ներքո է, գրել էր Թաթոյանը։ Արգելված զինատեսակից ստուժածների հստակ թիվ հայտնի չէ այս պահին, այրվածքաբանության ազգային կենտրոնում ադրբեջանական զինուժի կողմից կիրառված ենթադրյալ սպիտակ ֆոսֆորից ստացած ծանրագույն այրվածքներով 8 զին ծառայող շարունակում է բուժումը։ Ցավոք եղել են նաև մահվան դեպքեր։ Սովորական բոցով այրվածքի դեպքում այտուցները 4-5-րդ օրը արդեն սկսում են իջնել։ Այս դեպքում 10-15-րդ օրը այտուցները չեն իջնում։ Ինքը այրվածքը բավականին ծանր հիվանդություն է, գումարած քիմիական այրվածք կամ ֆոսֆոր սպիտակ ֆոսֆորով այրվածքը ծանրացնում է հիվանդին։ Ես իզուր տեղը չասեցի, ցավոք սրտի մենք մահեր ենք ունեցել։ Գուցե այդ վահերը ես չեմ ուզում ես գերագնահատեմ, 50% կարելի էր փրկել, եթե կոնտամինացված ֆոսֆոր չլիներ։ Այրվածքներ ստացած մյուս զինվորներն արդեն դուրս են գրվել, բայց դեռ երկար վերականգնողական բուժում պիտի ստանան։ Սպիտակ ֆոսֆորը հայտնվելով մարդու մարմնի վրա երկար ժամանակ պահպանվում է եւ քայքայում մաշկը։ Արմանը նույնպես ծանր հիվանդներից է։ Բազմաթիվ անգամ վերքը մշակվել է, բայց միևնույն է, ինչպես տեսնեք, դեռ էլի պահպանվում է։ Տեսնում եք կապույտ կետեր կա։ Տեսակ ֆոսֆորն է, որ ճանաչում է։ Բուժում ստացող զինծառայողներն ունեն ամենատարբեր աստիճանի այրվածքներ, սպիտակ ֆոսֆորն անգամ ոմանց թարթիչների վրա է, ինչը հեռացնելը բժիշկներին դեռևս չի հաջողվում։ Ինչպես տեսնում եք, թարթիչների վրա պահպանված դեռ ու այն մեթոդը, որը որ դա կարելի է հեռացնել ֆոսֆորի մնացորդները, բավականին կոպիտ է, ուստի չեն կարողանում առ այսօր թարթիչներից վերջնական այն հեռացնել։ Սպիտակ ֆոսֆորի առկայության մասին վկայում է վերքերի վրա արտացոլվող լույսը, վերքը, որի վրա ընկնում է ճառագայթը, սկսում է լուսարձակել։ Իդեպ բոլորի ականջների մեջ, այսա տեսեք, ինքը լավ երևում է, թեփուկները, որոնք որ դեռ նոր դուրս են գալիս, իրանք դեռ լուսարձակում են, իսկ արդեն տակի նորագոյացած մաշկը ոչ։ Զինծառայողները պատմում են, թե ինչ պայմաններում են վիրավորումներ ստացել, նշում են, սակայն այդ պահին չեն հասկացել, որ քիմիական զենք է կիրառվում իրենց դեմ։ Դե ես առաջինը վիրավորվել եմ կասետային զենքից, հետո բայրակտարն ախփել մեզ, մեքենային տրակցրել է սկորու ավտոն։ Հիմա ես չեմ կարող կոնկրետ ասեմ, որովհետև հնարավոր է սնայրադի մեջն էլ ֆոսֆոր էլի։ Խփել են իմ իմանալով ինքնաթիռ ա եղել, խփելը ռակետով, ինձ դռնից մտելաներ ստրակել ա բլինդաժը։ Երկու անգամ վիրահատություն են տարել, առաջին վիրահատությունը երևի ինձ թվում այդ ֆոսֆորից ա եղել, այդքան էլ հաջող չի եղել, չէր կպնում, ֆոսֆորն էր երևի քայքայում, չէր կպնում, երկրորդը փարքաստու լավ անցավ։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանն օրերս այցելել էր վիրավոր զինվորներին։ Նա նշել էր, որ պատերազմում սպիտակ ֆոսֆորի կիրառման դեպքերն ու բոլոր փաստերը ուղարկել է միջազգային կառույցների։ Ադրբեջանը պետք է ճանաչվի ռազմական հանցագործ, գրել էր նա։